Վերջին հարակավի հետ կապված քրեական գործերի քննությունը իրականում նախադեպ էր եւ քրեական գործերի եւ այն նյութերի քանակով, որոնց ընթացք էր տրվել եւ հարուցված քրեական գործերի քանակով եւ ի վերջո նաեւ քրեական պատասխանատվության ենթարկված եւ դատապարտված անձանց քանակով։ Եթե թվերը հիմա չնշեմ, այնուամենայնիվ կարող եմ ասել, որ իմ կողմից նշած բոլոր չափանիշներով եւ նյութերի եւ հարուցված քրեական գործերի եւ դատապարտված անձանց քանակով մի քանի անգամ գերազանցում էր 2012 եւ 2013 թվականին դրական գործընթացի արդյունքում իրականացվող, ուրեմն 2012-2013 թվականների արդյունքները, սակայն միևնույն ժամանակ պետք է նշել, որ մեղադրական դատավճիռների ուսումնասիրությունը ցույց տվեց, որ դատապարտված անձանց նկատմամբ կիրառվում էր առավելապես տուգանք պատժատեսակը, և սա պայմանավորված էր նախ և առաջ օրենսդրության մեջ առկա կարգավորումներով, մասնավորապես մի շարք հանցակազմերի համար քրեական օրենսգիրքը նախատեսում էր բացառապես տուգանքը որպես պատժատեսակ, և բացի այդ քրեական իրավունքի սկզբունքներիցը, որ առավել խիստ պատիժը կարող է նշանակվել միայն այն դեպքում, երբ առավել մեղմ պատիժը պատժի նշանակմամբ հնարավոր չէ հասնել պատժի նպատակների իրականացմանը, և սա էր հիմնական պատճառը կամ նախապայմանը, որը հիմք հանդիսացավ նաև քրեական օրենսգրքում ընտրական հանցագործությունների հետ կապված ձեր կողմից նշված փոփոխությունների։ Նշեմ, որ այս փոփոխությունները իրականացվել են մի քանի ուղղություններով։ Առաջին ուղղությունը հստակեցնել է դիսպոզիցիաները, ավելի կանխատեսելի և հստակ դարձնել այն արարքները, որոնց կատարման համար տվյալ անձին ենթարկվելու են քրեական պատասխանատվության։ Երկրորդը՝ խստացնել ընտրական հանցագործությունների համար նախատեսված պատժի տեսակները։ Երրորդը՝ որպես լրացուցիչ հիմնական պատիժ պաշտոնատար անձանց համար, մասնավորապես ընտրական հանձնաժողովի նախագահների և անդամների համար, նախատեսել որոշակի գործունեությամբ զբաղվելու կամ որոշակի պաշտոններ զբաղեցնելու կամ որոշակի գործունեությամբ զբաղվելու իրավունքից զրկելը, և միևնույն ժամանակ փոփոխություններում նախատեսվեցին նաև ենթակայության փոփոխություններ կատարվեցին նաև հստակ սահմանելու քննչական ենթակայությունը, թե որ մարմիններն են քննելու նշված հանցագործությունները։ Ուրեմն երևի ավելի մանրամասնեմ առանձին-առանձին առադառնալով այս իմ կողմից նշված հիմնական ուղղությունների։ Մասնավորապես, նախ և առաջ ուզում եմ առադառնալ ընտրակաշարքի կամ ընտրական կաշարք տալու հանցակազմի քրեականացմանը և դիսպոզիցիայի ընդլայնմանը, ընդ որում նշեմ, որ հաշվի առնելով այս հանցագործության հասարակական բարձր վտանգավորության աստիճանը և դրա ազդեցությունը ընտրական գործընթացների վրա, քրեական պատասխանատվություն է սահմանված, արդեն իսկ սահմանված է քրեական օրենսգրքում, ոչ միայն կաշարք տալու, այլ նաև կաշարք ստանալու համար։ Ընդ որում ընդլայնվել է կաշարքի առարկան, և կաշարքի առարկա է դիտվել նաև արտոնություն տրամադրելը, արտոնություն ստանալը և արտոնություն տալու խոստումը։ Միևնույն ժամանակ հստակեցվել են նաև ընտրական հանցագործությունների կատարման մեղքի ձևերը, որովհետև շատ դեպքերում, երբ օրինակ ընտրական օրենսգրքում ուղղակիորեն քրեական օրենսգրքում կներեք կոնկրետ հանցագործության համար նախատեսված չէր լինում մեղքի ազգուշության ձևով կատարված լինելու հանգամանքը, անձին հնարավոր չէր լինում ենթարկել քրեական պատասխանատվության, մասնավորապես ընտրական հանձնաժողովի նախագահի կամ անդամի կողմից լիազորությունները չարաշահելը կամ ոչ պատշաճ իրականացնելը։ Ներկայումս հստակ տարբերակված դիտավորության կատարելու դեպքում քրեական պատասխանատվությունը և նույն հանցագործությունը ազգուշությամբ կատարելու դեպքում ազգուշության ամպուտության մեղքի ազգուշ ձևի ամպուտության եղանակով կատարելու արդյունքում, ուրեմն քրեական պատասխանատվություն է սահմանված։ Միևնույն ժամանակ նաև նշեմ, որ քրեական օրենսգրքի նախագծով նախատեսված են նաև այս հանցագործությունների համար նաև ծանրացնող հանգամանքներ, որպես ծանրացնող հանգամանք է դիտվել օրինակ կոնկրետ այս հանցագործության համար վտանգավոր հետևանքների, այնպիսի վտանգավոր հետևանքների վրա հասնելը, ինչպիսիք է օրինակ ընտրությունները անվավեր ճանաչելը կամ ընտրությունները ամփոփելու անհնարինությունը։ Միևնույն ժամանակ հաշվի առնելով նաև հասարակական վտանգավորությունը, քրեականացվել է նաև ընտրական կաշարքի միջնորդությունը,
քրական օրենսգրքի մեր կողմից առաջարկվող նախագծում։ Ընդհանուր առմամբ, եթե ամփոփեմ, նախագիծը միտված է լինելու այս բոլոր ուղղություններով ավելի կատարյալ օրենսգրքի կամ օրենսդրության արկայությանը, որը մի կողմից հնարավորություն կտա հստակ պատկերացում կազմել կամ հստակ շարադրել այն դիսպոզիցիաները հանցագործությունների, դրանց համապատասխան, այսինքն կոնկրետ հանցագործության հասարակական վտանգավորությանը համապատասխան պատիժ նախատեսել դրա համար, նախատեսել լրացուցիչ պատիժներ, որոնք կբացառեն հանցան կատարած անձանց հետագայում միևնույն ուրեմն դիրքերում գտնվելու և կրկին նույն հանցագործությունը կատարելու հնարավորությունը, և ըստ էության այս ամենը միտված է ապագայում ավելի լավ ընտրական գործընթաց ունենալուն, որպեսզի և ընտրական գործընթացում ներգրաված անձինք հստակ պատկերացում ունենան, որոշակի լինի իրենց գործողությունների հնարավոր հետևանքները նրանց համար, և նաև իրավապահ մարմինների, որպեսզի կարողանան նաև դատարանների անձանց կատարած արարքների ծանրությանը և վտանգավորությանը համապատասխան պատիժ և քրեադատավարական հարկադրանքի ներգործության այլ միջոցներ կիրառել նրանց նկատմամբ։